Պարոն Շատիրյանը չի տեղեկացրել իր որոշման մասին խմբակցությանը և ուղղակի պոստֆակտում մենք տեղեկացել ենք դրա մասին։ Ես իհարկե ցավում եմ, որ պարոն Շատիրյանին եղել են կաշկանդող հանգամանքներ կոռուպցիայի կանխարգելման հարցնա ժողովում իր մասնագիտական որակներ իրացնելու և կոռուպցիայի կանխարգելման ուղղված քայլեր ձեռնարկելու համար։ Կարծում եմ, որ խորհրդարանի կողմից տրված այն մանդատը, որով նա ներկայացել էր հանձնաժողով, պետք է որ բավարար վստահություն և անկաշկանդվածություն հաղորդեր պարոն Շաթիրյանին աշխատելու համար։ Դուք փորձել եք իր հետ կապ հաստատել, հասկանալու ինչ խնդիրներ կան։ Ոչ, ես պարզապես ուղղակի արձանագրում եմ, որ իր ելույթից, որ պարոն Շաթիրյանին եղել են կաշկանդող հանգամանքներ, ինչը որ ես կարծում եմ, որ չպետք է լինեին։ Իսկ ապագայում գուցե փորձեք հասկանալ պատճառները, չէ՞ որ ձեր խմբակցությունն է նրան առաջադրել, և օրեր անց, երբ հանձնաժողովը կազմավորվում է, երեկ ընտրվեց նաև հանձնաժողովի նախագահ, և կարծես թե հարաբերություններն այդքան էլ վատ չէին, ժամեր անց հայտարարում է, որ նա երեկ անդամի կողմից իր նկատմամբ անվստահություն է նկատում, այսինքն սա գուցե այլ պատճառներ լիներ։ Ես կարծում եմ, որ պարոն Շաթիրյանը այլ պատճառների դեպքում կամ լրացուցիչ տեղեկատվություն տրամադրելու դեպքում ինքը ցանկության դեպքում ինքը կապ կհաստատի։ Շնորհակալություն։ Տիկին Մակուց 3 ձեր խմբակցության պատգամավոր Թագուհի Ղազարյանը անդրադառնալով Սահմանյան կոմիտեին նշել, որ հնարավոր է այն երբեք խորհրդարանի օրակարգ չընդունի։ Ես ուզում եմ հասկանալ հասարակական արտահասարակության կողմից արձագանքներն են պատճառը, որ հնարավոր է օրակարգ չմտնի, թե կան այլ խնդիրներ, որոնք ձեզ հայտնի են։ Ոչ երեկ, ոչ այսօր այն փաստաթուղթը, որի մասին դուք խոսում եք, խորհրդարանի օրակարգում չկա, և ինչպես նախկինում եմ նշել այդ մասին, այնպես էլ հիմա որևէ կերպ չեմ պատրաստվում անդրադառնալ մի փաստաթղթի, որը դեռևս չի հայտնվել ազգային ժողովում, այնպես որ սա է միակ մեկնաբանություն ձեր հարցին։